Հայտի գործարար Սամվել Ալեքսանյանի դուստրը Լուսինե Ալեքսանյանը, ինչպես նշել են, 3 նշան անդրվել է։ Instagram-ում Ալեքսանյանի կինը Շողերինան։ Story բաժնում նշանադրության առերուցությունից լուսանկարներ ու տեսանյութեր էր ապարակել։ Ըստ լուսանկարներից մեկի, փեսացուի անունը Արմեն է։ Նշանադրությանը մասնակցել են շոու-բիզնեսի հայտնի երկիչներ Էրիկ Կարապետյանը, Ռիփսիմե Հակոբյանը, Սոնա Ռուբենյանը, Գարիկ Պապոյանը։ Շողերինան նաև տեսանյութեր էր ապարակել Story բաժնում փեսայի մայրիկի հետ, որտեղ ասում է. Լավ խնամի ունենալուց լավ բան չկա։